Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Այսօր խորհրդարանական ընդդիմությունը փորձում էր խոսել պետական միջոցների վատման մասին, փորձում էր տարբեր հարցերով պարոն Ջանջուղազյանին ստիպել ամեն գնով, որպեսզի ասի, որ նախկինում պետական միջոցների վատնում, որպես այդպիսին չի եղել, բայց բարեբախտաբար ու ճակատագրիկ մահաճույքով այստեղ դահլիճում նստած է նաև Իշխան Զաքարյանը, ով տարիներ առաջ, զբաղեցնելով այն պաշտոնը, որի համար առաջադրված է պարոն Ջանջուղասյանը, այս ամբյոնից մի շատ հետաքրքիր վերլուծություն, ուսումնասիրություն, զեկույցա ներկայացրել, որով օրինակ պարզվեց, որ պետական միջոցներով գնվող մալուխը, այն գինը, որով որ գնում էր պետությունը, մի քանի անգամ գերազանցում է շուկայականը։ Մա դա վատնում է, թե վատնում չի։ Դա ընդամենը մի պարզ բան է, որը եկավ ազգային ժողով ընդամենը, ինչերը չեկան։ Իսկ թե ինչերը չեկան, օրինակ կարելի է տեսնել Ծաղկաձորում, նույն Golden Palace հյուրանոցը, որի մասին մենք խոսում ենք, Տիկին Խամոյանը եկել է ստեղից, ասում է, այ ինչպես ձեռք բերեցիք այդ հյուրանոցը։ Ինչպես կարող է վաղնել ասի ատրճանակը գլխինը։ Եղել, դրա համար էլ ինքը տվել է։ Դիմա հազար ներողություն, ժողովուրդ ջան, ստեղ հարցը մենք պիտի տանք Տիկին Խամոյան։ Ոնց եղավ, որ ձեր առաջնորդ, հզոր, պետականամետ, պետականաշեն, այս բառը իհարկե տարբեր իմաստներ ունի, պետականաշեն Ռոբերտ Քոչարյանի մաքսային ծառայության պետը Հայաստանի Հանրապետությունում կառուցումա մի հյուրանոց, որը դուք ինքներդ եք ասում, տենց է չհասկացանք 20 միլիոն արժեր, թե 10 միլիոն արժեր։ Այսինքն հարցը էստեղ դա է, թե այնա թե այդ մարդը ինչ եղանակով է փոխանցել դա վերջապես պետությանը։ Որքան է կազմել Հայաստանի Հանրապետությունում մաքսային ծառայության պետի աշխատավարձը։ Ես վստահ եմ տարեկան $2000 չի անցել։ Ոնց է հնարավոր տարեկան ամսական $2000-ով կառուցել 10-20 միլիոն դոլարանոց հյուրանոց։ Ու դեռ ինչքան գումար էլ Աստված գիտի, հանել երկրից կամ չհանել։ Կամ այս վերջերս մամուլով հրապարակումներով շատ է չէ՞ ինչում, Աշոտ Երկաթ։ Հարգելի հայրենակիցներ ու սիրելի գործընկերներ, ես միայն մի Աշոտ Երկաթ եմ ճանաչում, Սմբատ Բագրատուն ու Որդին, Հայոց Արքան, որը մահացել է 1928 թվականին։ Բայց ես գիտեմ մի ուրիշ մարդու, նորից ականավոր մաքսավորի, ում կոչում են այդ անունով Աշոտ Երկաթ։ Այս մաքսավորը ևս մի յուրահատուկ ֆետիշ ունի մեծ կառույցների հանդեպ, ըստ երևույթին Քոչարյանական շրջանի մաքսավորների մոտ այդպես է։ Այս մի մեր ընկեր մաքսավորն էլ, ով այդ տարիներին եղել է նախ Շիրակի, հետո էլ Զանգեզուրի տարածքային մաքսայինի պետ, Սիսիանում մի ահռելի հյուրանոց է ունեցել, կառուցել։ Միջև ես վերջերս իրան էր պատկանում, հետո թե ինչ ա եղել, չգիտեմ։ Այդ ռեստորանում, հսկայական համալիրում, արջեր ու առյուծներ, այլի առյուծներ, ժողովուրդ ջան, ի՞նչ եք ուզում այդ կենթանիներից, անկեղծ լինենք։ Առյուծները շատ նորմալ, շատ լավ կենթանիներ են, նրանց պետք չի ոչ սպանել, ոչ փոքր վանդակների մեջ պայլ ու առհասարակ։ Արջեր ու առյուծների հարցը այնքան է բարձացել, որ կարծեմ ինչ-որ միջազգային էկոակտիվիստներ են միջամտել ընդհուպ միջև հարցին, որ վերջապես այդ ռեստորանի արջերը, որ վանդակված էին ուղակի մարդկանց ինչ-որ ժամանց կամ հետաքրքրություն ապահովելու համար, ազատ արձակվեն։ Նորից, ընդամենը եղել է մաքսայինի տարածքային բաժնի պետ։ Խոսում ենք այստեղ ԶՊՄԿ-ից, ասում է, պետական ռեկետա, որ ԶՊՄԿ-ի 15%-ը անցել է պետությանը, չէ, պետությանը չասում, վարչապետի աշխատակազմին։ Իսկ կարող է պարզվի, որ հանկարծ պետական ռեկետը ոչ թե այն է, որ ԶՊՄԿ-ի 15%-ը անցնում է պետությանը, այլ այն, որ օրինակ Վահե Հակոբյանը դառնում է ԶՊՄԿ-ի սեփականատեր, բաժնեմասի սեփականատեր։ Ոնց? Վահե Հակոբյանը ոնց է դառնում ԶՊՄԿ-ի բաժնետեր։ Օրինակ աշխարհում ինչ է պետք դառնալու համար մուլտիմիլիոնատեր, որպես այդպեսին։ Դե օրինակ Բիլ Գեյթսը իր օպերացիոն համակարգն է ստեղծել, իր ընտեղ, չգիտեմ, Softna, նաև դրա այդ մեկտեղ համակարգիչները արտադրում, Ջեֆ Բեզոսը, դե գիտենք, Amazon-ն է ստեղծել, մեծ հսկախանութ է, առաքումով է զբաղվում, ինչ-որ նորարարություն, հեղափոխություն, իսկ Հայաստանում ինչ է պետք։
Ինչա պետք Հայաստանը։ Պետքա լինել Վահե Հակոբյան։ Կամ Ռոբերտ Քոչյանի տարիների ցանկացած մի պաշտոնյա, որովհետև դա ինքնին իրենից ենթադրում է, որ դու շատ մեծ շանս ունես դառնալու դոլարային միլիոնատեր Հայաստանի Հանրապետությունը։ Էլ չեմ խոսում այն մասին, որ մյուս ուժը Ռոբերտ Քոչյանի հետնորդի քաղաքական կառավարման տարիներին էլ արդեն ԶՊՄԿ-ի բաժնետոմսեր սկսեցին ունենալ, օրինակ, ջազվե սրճարանի մենեջերները։ Ես անկեղծ շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում սպասարկման ոլորտում աշխատող մեր հայրենակիցներին, բայց ջազվե սրճարանի մենեջերը ո՞նց կարա դառնա ԶՊՄԿ-ի սեփականատեր ժողովուրդ։ Հիմա եկել եք այստեղ մեզ ասում եք պետական ռեկետ, պետական ռեկետ, պետական ռեկետ, դո եթե նույնիսկ դա լիներ պետական ռեկետ, դա կլիներ ժողովրդի 100% աջակցությամբ պետական ռեկետ։ Հրաժարվում են 44-օրյա քննիչ, 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովին մասնակցելուց։ Ասում են, դե մենք գանք այդտեղ, մեկ այդտեղ ամեն ինչ որոշված է, այս իշխանությունը ոնց կարող է ինքը քննի։ Ու ասում են մարդիկ, ում հարազատ եղբայրը պաշտպանության բանակում եղել է կոնկրետ մի ուղղության պատասխանատու հրամանատար։ Ասում են մարդիկ, ովքեր տարիներ շարունակ պատասխանատու են եղել բանակի սպառազինության գնման, բանակի ճիշտ կառուցման ու մնացածի համար։ Ասում ենք, եկեք մասնակցեք հանձնաժողովի աշխատանքներին, այնտեղ հնարավորություն կունենաք ձեր ուզած ամենասուր, ամենաանհարմար հարցը տալու վարչապետին։ Չէ, դե ինչի համար։ Ասում ենք, եկեք մասնակցեք այդ քննիչ հանձնաժողովին, հնարավորություն կունենաք ստանալու պետական գաղտնիության, հատուկ գաղտնիության փաստաթղթեր, ասում են, չէ, ինչի համար։ Ասում ենք, վերջում հնարավորություն կունենաք հատուկ կարծիք գրելու, որը կարա եւ տարբերվի մեծամասնության քվյարկած ընդունած ընդհանուր զեկույցից։ Ասում են, չէ, ինչի համար։ Ինչի համար, որովհետև այս մարդիկ, նորից եմ ասում, իրենց հիմնական ու բոլոր ռեսուրսները ներդրել են մի բանի վրա. Սահմանադրական դատարանում պայքարել ապօրինի եղանակով ձեռք բերված գույքի բռնագանձման օրենքի դեմ, որովհետև այս մարդկանց միակ քաղաքական, հանրային ու ցանկացած տեսակի պայքարը միայն ունեցվածքի պաշտպանությունն է։ Միայն ու միայն ունեցվածքի պաշտպանությունը։ Որովհետև մի բան է գալ այստեղից բազմից սայտա արել, որ մենք դեմ չենք, թող բռնագանձվի, ինչպես նշեցին մեր գործընկերները, ներկաներինն է, նախկիններինն էլ, բայց մի բան է ողոքարկել, ինչպես Արծվիկ Մինասյան ասեց, ինձ համար նորություններ, ասում պետք է պարզվի այդ օրենքը հետադարձության ուժ ունի, թե չունի։ Այսինքն, նորից եմ ասում, հայերեն բացատրած է ինչա նշանակում։ Նշանակում է, պարոն Մինասյանը կողմա, որ օրենքը գործի, բայց գործի մենակ այն գույքի ունեցվածքի մասով, որը ձեռք է բերվել օրենքի ընդունման պահից հետո։ Պարոն Վարդևանյան, օրենքի հետադարձ գործունեության մասին խնդրում եմ այստեղից մի հատ դասախոսություն կանեք։ Այնուամենայնիվ, հա, լիգբես կանեք մեզ, ներեցեք մեզ մեղսավորներիս։ Այնուամենայնիվ, պարոն Մինասյանը ասում է, որ դա պետք է պարզվի, որովհետև նորից ու նորից պիտի ասը, այս մարդկանց միակ նպատակը եղել, մնում ու մնալու է սեփական ունեցվածքի պաշտպանությունը ու սեփական ու անձնական բարօրությունը։ Իսկ այն, որ Զանգեզուրի պղնձա մոլիբդենային կոմբինատի 15% անցել է պետությանը, այս մարդիկ այդ հանգամանքը երբեք չեն հասկանալու, երբեք չեն գնահատելու, շարունակելու են անվանարկել ու պախարակել, որովհետև հարգելի քաղաքացիական պայմանագրի գործընկերներ, այս մարդկանց մտահորիզոնով կամ աշխարհայացքային պրիզմայով դուք միամիտներ եք, որ դուք ունեիք շանս ամեն մեկդ մի 0.5% այդ մոլիբդենայինից փայ ունենալու, բայց չգիտես ինչի,
Այդ կոմբինատի բաժնե մասը տվեցիք պետությանը։ Շնորհակալություն, հարգելի միամիտներ։ Մտքերի փոխանակությունն ավարտվեց։ Պարոն Ջանջուղազյան, եզրափակիչ ելույթի հնարավորությունն է, կամեցեք։ Ունեք մինչև 10 րոպե ժամանակ։